Այս մի քիչ ավելի լուրջ թեմայից եմ ուզում խոսել։ Ես կարծում եմ, որ այն քաղաքական իրադարձությունները, որ կատարվում են Հայաստանում, ներքաղաքական քննարկումները, որ մենք ունենք պարլամենտում, անցնում են այնպես, կարծես Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի վրա կախված չեն, ես կասեի, էգզիստենցիալ սպառնալիքներ, այսինքն գոյատևման սպառնալիքներ։ Իրավիճակը շատ լուրջ է։ Առաջիկա ամիսները վճռորոշ են լինելու Լեռնային Ղարաբաղի Հայաստանի համար։ Արտաքին մեծ ճնշումներ կան, պատերազմը ըստ էության չի դադարում, և այս վիճակում մեր տպավորությունը այնպիսին է, որ ոչ իշխանությունը, ոչ էլ շատ ընդդիմադիր ուժեր կարծես չեն հասկանում, թե ինչ է կատարվում, և շատ մանր քաղաքական նեղ կուսակցական խաղերի մեջ են մտել։ Եվ իսկապես այս ծանր վիճակում ամենակարևոր խնդիրը, որ մենք պետք է լուծենք այդ էգզիստենցիալ սպառնալիքների առջև, դա մեր միասնականության խնդիրն է։ Բայց միասնականությունը դա ոչ միակողմանի պրոցես է, ոչ էլ լուծվում է ուղղակի խոսքով կամ խոսակցություններով կամ դեկլարացիաներով։ Միասնականությունը դա առաջին հերթին գործ է, և այդ գործի առումով ավելի շատ գործ պետք է անեն իշխանությունները, և ոչ թե ընդդիմությունը։ Ընդդիմությունը ավելի շատ խոսքով է գործում, և ընդդիմությունը իր դիրքորոշումը հայտնել է, և այդ միասնականության ապահովման համար ամենակարևոր բանը արել է և շարունակում է անել։ Բայց իշխանությունները պետք է գործով անեն, այլ ոչ միայն խոսքով։ Գիտեք, իհարկե մենք կարծում եմ չպետք է ընդհանրապես հիմա զբաղվենք ընտրական օրենսգրքով, եթե զբաղվում ենք միայն այն պատճառով, որ 2017 թվականին այնուամենայնիվ նշանակված են հերթական ընտրություններ, և համաձայն նոր սահմանության, անկախ նրանից կեղծված է, թե կեղծված չէ, բայց գործում է, համաձայն այդ նոր սահմանության այդ օրենքը պետք է ընդունվի մինչև հունիսի 1-ը։ Դա է պատճառը, որ կարևոր գործերը թողած զբաղվում ենք ընտրական օրենսգրքով, և պետք է զբաղվենք։ Բայց նորից տպավորություն է ստեղծվում, որ և իշխանությունները, և շատ քաղաքական ուժեր չեն հասկանում, որ լուծվում է ոչ թե իրենց գոյության հարցը, իրենց քաղաքական գոյության հարցը, ոչ թե իրենց կուսակցական գոյության հարցը, այլ լուծվում է, նորից եմ կրկնում, Հայաստանի Լեռնային Ղարաբաղի գոյության հարցը։ Կարծես այս գիտակցությունը չկա։ Ինչ-որ մեղադրանքներ, ինչ-որ, չգիտեմ, կռիվ, աճպարարություններ, այս առումով ես երկու ուղերձ ունեմ։ Մեկ ուղերձը ես ուզում եմ ուղել իշխանությանը։ Այն ինչ-որ կատարվեց երեք ազգային ժողովում, դա խայտառակություն էր, և իշխանությունները նորից իջան մանր աճպարարությունների մակարդակի։ Այդպեսի քայլերով միասնականություն չեն ապահովում,
իշխանության վրա է հիմա պատասխանատվությունը, որ իսկապես հանրությունը համարի իրեն մոբիլիզացված, համարի, որ բոլորը իրենց գործունեությունը ենթարկել են ամենակարևոր նպատակին, ազգային միասնականության նպատակին, բայց իշխանությունը երեկվա իր աջպարարությամբ, գիտեք ինչի մասին է խոսքը, խոսքը նրա մասին է, որ ընտրական օրենսգրքի քվեարկությունը կատարվեց կանոնակարգի մասին օրենքի կոպտագույն խախտումներով։ Եվ անընդունելի են այդ բացատրությունները, որ միևնույն է արդյունքը դայր լինելու, դա անընդունելի բաներ են, որովհետև բոլոր կեղծիքները արվում են հենց դեմոկրատական ընթացակարգերի խախտումով։ Եվ վարման կարգով խոսելու իրավունքը, նաև 20 րոպե ընդմիջում պահանջելու իրավունքը, հենց նրա համար են նախատեսված, որ դրանք գործիքներ են, որ կարող են ազդել վերջնական քվեարկության վրա։ Եվ եթե այդ գործիքները թույլ չեն տալիս իրագործել օրինական իրավունքների շրջանակներում, դա նշանակում է, որ արդեն արդյունքը կեղծված է, ըստ էության կեղծված է։ Մենք կոչ ենք անում իսկապես թափվել իշխանություններին, հրաժարվել նման աճպարարություններից, եթե խոսքը այն է, որ մենք պետք է միասնաբար դիմակայենք արտաքին սպառնալիքներին, ուրեմն իրենք պետք է իրենց գործողությունների մակարդակը ապահովեն, այլապես որևէ հավատ հանրության մեջ չի լինի։ Երկրորդ մեսիջս ես ցանկանում եմ ուղղել անդիմությանը, կամ գոնե ֆորմալ առումով իրեն անդիմություն կոչող ուժերին։ Ես չեմ ուզում տարբերակում մտցնել, բայց այն ինչ որ կատարվեց երեկ, երբ որ նորից անդիմությունը զբաղված էր փոխադարձ մեղադրանքներով, դա նույնպես անընդունելի է։ Եվ ես նորից ցանկանում եմ, արդեն չգիտեմ, 73-րդ անգամ հիշեցնել, որ իրական անդիմության միայն մեկ չափանիշ կա։ Իրական անդիմությունը դա այն անդիմությունն է, որ իր քննադատության թիրախ համարում է միայն և միայն իշխանություններին։ Դուք երբևէ չեք տեսնի, որ մենք զբաղվենք որևէ անդիմադիր կամ ձևականորեն անդիմադիր քաղաքական ուժի քննադատությամբ։ Մենք մշտապես մեր քննադատությունների թիրախ համարել ենք իշխանություններին։ Ճիշտ է, ապրիլի 2-ից հետո մենք շատ ավելի զուսպ ենք, և այլ կերպ չեր էլ կարող լինել, այսինքն եթե առաջ կարող էինք անխնա հարցակումների ենթարկել իշխանություններին, հիմա այդ ամենը տեղափոխվել է զուսպ քննադատության ոլորտ։ Բայց մենք չենք մոռանում, որ միևնույն է, մեր քննադատությունների թեկուզ և զուսպ պատերազմական այս իրավիճակով թելադրված զսպվածությունը ես նկատի ունեմ, թեկուզ և զուսպ քննադատության թիրախը լինելու է, կա, եղել է իշխանությունը։ Շատ պարզ չափանիշ է։ Ազգային միասնականություն այդ թվում նաև նշանակում է այդպիսի մանր գզվրտոցից զերծ մնալը, թեկուզ հենց ընդդիմության շարքերում։ Եվ ես կուզեի այնուամենայնիվ ավարտել հետևյալով. ընտրական օրենսգրքով չպտի զբաղվենք, ասեցի, բայց ստիպված զբաղվում ենք, բայց նաև պետք է հասկանանք, որ ընտրական օրենսգրքի ընդունումը ազգային այս մեր միասնակարության, ենթադրվող ազգային միասնակարության այս գործընթացում պետք է դառնա ոչ թե կրվախնձոր, ոչ թե մանր մունր, չգիտեմ, քաղաքական ինտրիգների դաշտ, այլ պետք է դառնա
միգուցե հենց այդ ազգային միասնականության ճանապարհին առաջին համերաշխության տարը։ Մենք հենց դրանով ենք առաջնորդվել, երբ որ առաջարկել ենք, որ անպայման պետք է կայանա քաղաքական կոնսենսուս։ Այդ քաղաքական կոնսենսուսը, որին պետք է մասնակցի իշխանությունը, ամբողջ ընդդիմությունը և քաղաքացական հասարակությունը, առաջել էր կարևոր, բայց ապրիլի 2-ից հետո առավել կարևոր է դառնում, որովհետև սա կարող է դառնալ մի կարևոր բաղադրիչ, որը ոչ թե խոսքով, այլ գործով կապացուցի ամբողջ Հայաստանի քաղաքական դաշտի քաղաքացական հասարակության միասնականությունը արտաքին վտանգների առջև։ Եվ ես կոչ եմ անում մեր քաղաքացական հասարակությանը և բոլոր քաղաքական ուժերին ներառյալ իշխանությունը, ընդդիմությունը զերծ մնալ մանր քաղաքական կոնյուկտուրայով թելադրվող քայլերից և փորձել գործել համերաշխ և հասնել կոնսենսուս։